Ակնհայտ է, չէ, որ եթե մենք գնում ենք աշխարհամասեր միմյանց միացնելու տարբերակով, երկաթուղին դառնալու է գլխավոր խնդիրներից մեկը։ Հայկական երկաթուղին, որ տրված է Ռուսաստանին կոնցեսիոն կառավարման։ Նախքան անգամ տրիպ ծրագրի մասին որևէ հիշատակում, Հանրապետություն կուսակցությունը բազմիցս ասել է, որ այն ինչ ասեմ, նեգատիվ առումով փառահեղ ցանկը, որ Ռոբերտ Քոչարյանը իր կառավարման տարիներին ստեղծել էր Հայաստանը Ռուսաստանին վաճառելու առումով, սկսած գույք պարտքի դիմացով ավարտված իր կառավարման վերջին օրերին Ռուսաստանին կոնցեսիոն կառավարման հանձնած երկաթուղով, այդ հարցը պետք է հայ-ռուսական հարաբերությունների ներկա իրավիճակին համապատասխանեցման հիմքով վերանայվի։ Ինչ վիճակում է գտնվում ռուսական կառավարման, կոնցեսիոն կառավարման հանձնված երկաթուղին։ Մենք գույքագրում արել ենք։ Մենք այդ վիճակը գիտենք։ Դե օրինակ Ռուսաստանից ասում են մենք բազմաթիվ ներդրում ենք։ Այո։ Մարիա Զախարովան ասում ենք շնորհակալ պետք է լինենք, որովհետև հսկայական թվով աշխատատեղեր են ստեղծել։ Ներդրումներ են արել, իսկ մենք անշնորհակալ ենք։ Ռուսաստանում թե Հայաստանում հարց։ Ներդրումներ են արել որտեղ։ Որտեղ։ Ինչու՞մ են այդ ներդրումները արտահայտվել։ Եվ ինչու տեսանելի չեն։ Եկեք հասկանանք որտեղ են այդ ներդրումները։ Եթե արվել են թղթի վրա, հետո ինչ որ տարբերակով վերադարձել են Ռուսաստան, կներեք, դա մեզ չի վերաբերվում։